Հոսանքազրկումները հաճախակյացել են, նաև հովհարային ջրանջատումներ են լինելու։ Ջրային տնտեսության կոմիտեի նախագահն էլ ասաց, որ ջրանջատումներն անխուսափելի են։ Ինչ է լինելու հատկապես մարզաբնակ քաղաքացու վիճակը, եթե Փաշինյանը վերընտրվի։ Շատ վատ։ Ձեր կարծիքով ինչ պետք է ապրի։ Սոշագարուն, եթե ջուր չեղնի, մեկ հանձնել անջատեն, պրծեն։ Այլ ոնց, ես որ вообще չեմ կարա դրան դիմանամ արդեն, եթե անջատեն, ես դրան ոչ մի անգամ չեմ կարա դիմանամ։ Ինչի պետք է անջատեն, այդ մի բան էլ գլխներիս կտրվավ, արդեն գնանք մի բուր հոգցենք դրաններից, պարզենք գերեզմանից, էլ ինչ ենք ապրի, ես չգիտեմ։ Սա շոու է, շոու։ Սա իրասարկան։ Չգիտեմ, երևի իրա կարծիքով օտո։ Իրանք ամեն ինչով է ապահովված են, կազներ ունին, դուսներ ունին, պալատներն էլ ունին, այն կանտաներ ունին, Եվրոպաներն որ տեղուց ատաշ չունին։ Խեր ժողովուրդն ինչ են է։ Ես եմ ներգատության վտարային տան մեջ կավրին։ Իմ տունս պլավ երկրաշարժից հետո ես նորից փոխվա մեր իմ տունը, որը 4-րդ կարգի վտարային տուն է իմ տունս։ Եթե մի ադամ ուժեղ ժաշկենի նորից կպլի այդ տունը։ Զովն է ունեցա։ Տղես 20 տարեկան մնաց երկրաշարժի տակը։ Ոնց որ Ղարաբաղ են ապրել, հոսանքը անջատել են, մարդիկ դուրս են եկել, դուրս, տանել չեն նստել, խալադիլնիկում բան չեն պահել, ինչ պետք է անել, բլակադ է, հետո էլ Ղարաբաղի ճակատագիրն է լինելու, կամաց, քայլ առ քայլ։ Ընդանրապես այդպես է, մեկ տեսար լույս չկա, հոսանք չկա, մեկ տեսար ջուրը կկտրեն, ըմբես չէ որ մենք դրանց մեջ հարմարվել